Երազում այցելեցին հեքիաթային մի աշխար, չքնաղ ու հրաշք երկիր, մոռացա առօրյա հոգսերսան սպար, տեսա ֆայելքներ անթիվ, երջանիկ էի այնտեղ, բայց մենակ էի ապշած, մոտեցավ գնչուհի մի կին, միասին պոկեցինք պտուղն արգելված, ըմպեցինք ֆայելքի կինին, բայց երբ արևի շողերն առաջին ընկան ժպտացող դեմքից, ես շտապ կոնցեցի կավատը վերջին, ու զրնկաց զարդուցիչս, ինձ հսկող ժամացույցը շտապեցնում է գործի, խիստ հայացքն է առել վրաց, վայլքները կայտ հակխող գիշերում թողեցի, ինձ սպասում է առօրյաս, նորից աշխատանք տանջալի ու երկար, նորից անհամբեր սպասում, բայց օրս կանցնի ու գիշերը կգա, որտեղ գնչուհիս է սպասում, գնչուհիս է սպասում, երազում այցելեցի հեքիաթային մի աշխարհ, չքնաղ ու հրաշք երկիր, մոռացա առօրյա հոգսերս անսպառ, տեսա